մեր հավաքի ցանկում քյուջիկավորը մեկը միջամտել ու ես ընդամենը պարտավորված եմ եւ լիազորված եմ հասարակական կարգի ախորժության որպես ծառայության ղեկավար դրյալ բայի ձեզ հորդորեմ որ դուք առաջնորդեք միայն օրենքով դուք կարգ եք ասում ես ձեզ նշացնում եմ հակառակ դեպքում ոստիկանությունը ստիպած կլինի օրենքի շրջանակներում ձեռնարկել բոլոր հնարավոր միջոցները օրենքի շրջանակներ ձեզ կարգի իրականացնելու ես ձեզ նշացնում եմ առայժմ առաջարկվել են դադարապես Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ